Շնորհակալություն։ Հարգելի պարոն վարչապետ, մենք հիշում ենք Երևան քաղաքի վերջին ընտրությունները եւ հաշվի առնելով, որ այն դուք վերածեցիք հեղափոխությանը վստահության հանրաքվեի եւ նշանակեցիք Հայկ Մարությանին քաղաքապետ եւ քաղաքացիների 90% ովքեր քվեարկում էին կողմ, ասում էին Նիկոլ Փաշինյանը կհետևի, որպեսզի նա լավ աշխատի, հիմա ստիպված են հարցերը, որոնց պատասխանները չեն կարողացել ստանալ քաղաքապետարանից, պիտի ուղեմ ձեզ, որպես Հայկ Մարությանին աշխատանքի նշանակած անձի։ Պարոն վարչապետ, աղբյուր սերով 18 հասցեում գտնվում էր մանկապարտեզ, որը դարձել էր ինչ-որ վարչական շենք և որը քանդվեց։ Քանդվեց վերջի օրերին, հատվեցին ծառերը և տեղը կառուցվում է 10 հարկանի շենք, որը ունենալու է 2 հարկ ստորգետնյա ավտոտնակ, և այդ շենքի կողքը գտնվում են վթարային տներ, սեփական տներ, բազմահարկ տներ, և արդեն այդ քանդման աշխատանքներից սկսել են ճաքեր առաջանալ շենքերի վրա։ Սեփական տներից մեկը ընդհանրապես տանիքը քանդվել է, և որևէ պետական գերատեսչություն, համենայն դեպս ում ես մինչ օրս դիմել եմ, ասում եմ, մենք չենք կարող գնալ և հետևել, արդյոք այդ շենքերը, որոնք գտնվում են շինարարության կողքին, ինչ վթարայնություն ունեն և ինչ պայթյունների կդիմանան, որպեսզի 2 հարկ իջնենք ներքև։ Ինչպես անենք, պարոն վարչապետ, որ քաղաքապետարանը սկսի այս խնդիրների վրա ուշադրություն դարձնել, որպեսզի քաղաքապետարանը սկսի լսել քաղաքացիներին, ընդ որում քաղաքացիները դիմել են նաև իրենց խոսքով ասած վարչապետի տեսչական մարմնին, ենթադրում եմ վերահսկողական մարմնի հետ են, դիմել են Հայաստանի Հանրապետության նախագահին, նախագահը խորհրդակցել և գտել է այդտեղ, որ կա սահմանդրական խնդիրներ մարդկանց իրավունքների հետ կապված, դիմել է քաղաքապետին և միևնույն է, ոչ մի պատասխան չկա, ձեր ենթակա կառույցից նույնպես որևէ պատասխան մինչ օրս քաղաքացիները չեն ստացել։ Ինչպես է այս ապօրինությունները տեղի ունենում։ Շնորհակալ եմ։ Հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Հիմա դուք գիտեք, հարցեր եք բարձրացնում, որոնց վերաբերյալ բնականաբար ես չունեմ անհրաժեշտ տեղեկատվություն պատասխանելու համար։ Ինձ ուրիշ բան մտահոգեց, ձեր խմբակցության ներկայացուցիչը նոր խոսում էր շինարարության անկման վերաբերյալ և մտահոգություն էր արտում։ Մյուս տեղում շինարարությունը տեղի է ունենում և դրա կապակցությամբ դուք եք մտահոգություն հայտնում։ Ես ուզում եմ ասել, որ ստեղ կա բան, սա ընդհանրապես շատ հետաքրքիր հայաստանյան ֆենոմեն է, մի կողմից, որովհետև Հայաստանում ինչ տեղի է ունենում, և բնական է դա, սկսած որևէ պաշտոնյայի ընտրությունից, ինչ-որ մարդկանց շահերի հետ առնչվում է։ Եվ մենք ուզում ենք, որ տնտեսության աճ լինի, բայց չենք ուզում, որ բան լինի, այսինքն չենք ուզում, որ կոնկրետ նախագծերը աշխատեն։ Մենք ուզում ենք շինարարությունում աջ լինի, բայց չենք ուզում, որ կոնկրետ պրոյեկտները իրականացվեն։ Եվ այլն և այսպես շառնակ։ Ես ձեր հարցի առիթով չեմ ասում, որովհետև այդ դեպքը առանձին ուսումնասիրվի և կոնկրետ արձագանք կտրվի։ Մենք ուզում ենք, որ կորոնավիրուսի թվերը չաճեն, բայց չենք ուզում, որ դիմակ կրենք։ Մենք և այդպես շարունակ, մենք ուզում ենք, որ պետական բյուջեն մեծը լինի, բայց չենք ուզում հարկեր վճարենք, և այդպես շարունակ։ Ընդհանրապես ես մեր հանրային դիսկուրսում մենք պետք է կողմնորոշվենք, մենք ի վերջո ինչ ենք ուզում, օրինակ, և սա ֆունդամենտալ սկզբունքային կարևոր հարցերից մեկն է։ Մենք ուզում ենք, մի դեպքում բողոքում ենք, որ շինարարություն է, մի դեպքում բողոքում ենք, որ շինարարություն չի, մի դեպքում բողոքում ենք, որ ներդրում կա, մի դեպքում բողոքում ենք, որ ներդրում չկա։ Այստեղ խնդիրներ կան հայեցակարգային բնույթի, որոնցում կարծում եմ մեզ պետք է շատ կոնկրետ կողմնորոշվել, որովհետև ես Հայաստանում դեռևս չգիտեմ այնպիսի նախագիծ, որը չի զոգորդվում ապօրինության մասին ահազանգերով, ուղղակի չկա տենց բան, Եթե դուք կհիշեք մի նախագիծ ներդրումային, որի շուրջ տասնյակ հրապարակումներ, ահազանգեր, և մանավանդ հիմա ինչ նա լավ առիթա, որպեսզի մենք բարձրաձայնենք, այդ մարդիկ էլ տեսնեն, որ բարձրաձայնեցինք ու տենց շարունակ։ Ես չեմ հիշում Հայաստանում մի հատ նախագիծ, որը չզուգորդվի հարյուրավոր հրապարակումներով։
Եսա կպասվի, որ այդ շենքը կառուցումա մի բարձրաստիճան պաշտոնյայի հորողբոր տղայի բաժանաղի ընկերը, եւ դրանով ընդհանրապես արձագանք. Պարոն վարչապետ, մենք ընդամենը ուզում ենք կառավարության թափանցիկ աշխատանք եւ մարդու իրավունքների չոտնահարում եւ ամեն ինչ արվի օրենքի շրջանակներում։ Իհարկե կապիտալ շինարարությունը կարեւոր է, բայց կարծում եմ արաբկիր վարչական շրջանում 10 հարկանի շենքի կառուցումը, որը կապ չունի պետության ներդրումների հետ, այլ մասնավորի կառուցելիք է, այդտեղ պետությունը որպես կողմ է, ով պիտի պաշտպանի քաղաքացիների շահերը։ Եվ մենք դա ենք ակնկալում կառավարությունից։ Տվյալ պարագայում այսքան դռներ թակելուց հետո եւ չստանալով որևէ պատասխան, այո, քաղաքացիները նաեւ կասկածներ ունեն, որ միգուցե այստեղ կան մարդիկ, խոսք է գնում տարբեր անձանց մասին, այդ թվում Սուքյասյանների ընտանիքի մասին, որ միգուցե դա է պատճառը, որ ես ասում եմ, այնիշ քաղաքացիների մեջ խոսակցություններ կա, այսպես ասած Բաքուն խոսում են, պարոն վարչապետ։ Հիմա ես խնդրում եմ ձեր ուշադրությունը ուղղակի կենտրոնացնել այս հարցի վրա, որովհետև երբ որ քաղաքացին ուզում է, օրինակ, հա, իր քանդվող պատը սեփական տան վերանորոգել, նրան թաղապետարանից գալիս եւ 2000 դրամի տուգանում են, տարբեր բաներ են պահանջում։ Հիմա մի ամբողջ մեծ ծավալով սկսել է շինարարություն եւ որևէ մեկը քաղաքացիների շահը չի պաշտպանում, քաղաքացիների տները քանդվում են, վթարայինության աստիճանը մեծանում է եւ չգիտեն ում դիմեն այս քաղաքացիները։ Շնորհակալ եմ։ Գիպսն հիմա գլենտ ուրիշ է այդ կարճ ասած, այնց ծայրահեղ վիճակա։ Ես ուղղակի գիտեք ինչ, այդ հարց ու պատասխանից էլի եմ ասում։ Հիմա նոր քիչ առաջ ընթաց հարցից տպավորություններ, որ մենք նաեւ հիմա եւ շեշտաբան ներդրողների շահերը ինչի՞ չեք պաշտպանում։ Մենք բոլորի շահերը հավասարապար պաշտպանում ենք եւ առաջ են գնում հավասարակշռված շահով։ Եվ եթե այսօրվա Հայաստանում եթե շինարարությունը սկսելա, այնքան անհավանական եմ համարում, որ շինարարության մեկնարկի մեջ որևէ ապօրինի բան տեղի ունեցած լինի։ Բայց էլի եմ ասում, հիմա ասում եք Սուքյասյանների անունը, ուրիշտեղ Խաչատրյանների անունը, 4-րդ տեղը Գորգիսյանների, 5-րդ տեղը Մարուկյանների, 5-րդ տեղը Փաշինյանների, բոլորի անունները շոշափվում է։ Հաշու, ես էդ եմ ասում։ Հայաստանում ամենուրեք բոլորի անունները շոշափվում է։ Բայց ես կարող եմ մի բան ասել, որ բոլոր այն դեպքերում, որ կառավարության կամ վարչապետի անունը շոշափվում է, այդ շոշափողները իրենց գեղեցիկ գլուխները պատով են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։